Շիրակյան Ռայն հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքներ շարունակում օրագիծ լրատվականը տաղավարում Լուսինե Մովսիսյանն է։ Օրվա գլխավոր թեմաները համարոտ։ Անցնող գիշեր Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է հարաբերական անդոր, հակառակորդը հրադադարը խախտել է հիմնականում հրաձգային զինատեսակներից։ Ինչպես է գնահատել խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը լրատվամիջոցների աշխատանքը Հռոմի Պապի այցի օրերին։ 106 կողմ 6 դեմ ձայների հարաբերակցությամբ ազգային ժողովի արտահերթ նիստում այսօր ընդունվեց ընտրական նոր օրենսգրքի լրացված տարբերակը։ Տնտեսության տարբեր ոլորտներ ներկայացնող շուրջ 34 գործատու, 225 առկա և 643 սպասվելիք թափուր աշխատատեղերով Գյումրիում կայացել է թվով 9-րդ աշխատանքի տոնավաճառը։ Որն է Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության նախաձեռնած երիտասարդական աշխատանք, երիտասարդական աշխատող ծրագրի նպատակը։ Ստամբուլի Ատաթուրքի անվան օդանավակայանում հունիսի 28-ին տեղի ունեցած ահաբեկչության մասին նոր մանրամասներ են ի հայտ գալիս։ Ահաբեկչության հետևում կանգնած է իսլամական պետությունը։ Հունիսի 28-ի լույս 29-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում պահպանվել է հարաբերական անդոր։ Հակառակորդի հրադադարի պահպանման ռեժիմը հիմնականում խախտել է հրաձգային զինատեսակներից, հյուսիսային ուղղությամբ կիրառելով նաև դեշեկատիպի գնդացիրներ։ Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը տիրապետում են օպերատիվ իրադրությանը և շարունակում իրականացնել մարտական դիրքերի հուսալի պահպանություն։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր հարցազրույց է տվել արաբական հեղինակավոր Ալ-Մայադին հեռուստալիքին։ Հարցազրույցը վարել է Ալ-Մայադինի տնօրենների խորհրդի նախագահ Ղասամ բին Ջադոն։ Լրագրողի խնդրանքով Հայաստանի Հանրապետության նախագահն անդրադարձել է Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականության օրակարգային հարցերին, արդի մարտահրավերներին, տարբեր ինտեգրացիոն գործընթացներում Հայաստանի ներգրավվածությանը, տարածաշրջանի պետությունների, ինչպես նաև արաբական երկրների հետ Հայաստանի հարաբերություններին, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացին, Լեռնային Ղարաբաղի հակամարտության նախապատմությանը, կարգավորման բանակցային գործընթացի վերջին զարգացումներին ու միջնորդական ջանքերին, սիրիական ճգնաժամի հարցում Հայաստանի դիրքորոշմանը, փախստականների խնդրին և մի շարք այլ հարցեր։ Փարիզը պատրաստ է հարթակ տրամադրել Լեռնային Ղարաբաղի հարցով նոր բանակցությունների համար, այս մասին հայտնել է Ֆրանսիայի արտգործ նախարար Ժան-Մարկ Էյրոն իր ռուսաստանցի գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ Փարիզում հանդիպելուց հետո։ Մենք նաև քննարկել ենք իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Սերգեյ Լավրովը ինձ տեղեկացրել է Սանկտ Պետերբուրգում ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների միջև բանակցությունների արդյունքների մասին։ Ես հիշեցրել եմ, որ մենք պատրաստ ենք հարթակ տրամադրել Փարիզում նոր քննարկումների համար, ասել է Էյրոն, փոխանցում է Ռիանովեստին։ Երաբլուր զինվորական պանթեոնում հայրենիքի համար նահատակվածների եւ անհայտ կորածների հիշատակի օրվա կապակցությամբ տեղի է ունեցել հիշատակի եւ ոգեկոչման արարողություն։ Արարողությանը մասնակցել են պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, գերիների, պատանդների եւ անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովի անդամները, պաշտպանության նախարարության եւ զինված ուժերի ու զինված ուժերի գերագույն շտաբի ղեկավար կազմը, պաշտպանության նախարարության նարընթեր հասարակական խորհրդի ԵԿՄ-ի Արցախյան պատերազմի վետերանների միության հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, անհետ կորած ազատամարտիկների հարազատներ։ Գյումրիում գտնվող սրբոց նահատակած հայ կաթողիկե աթորանիստ եկեղեցու հոգևոր հայրերն ամփոփել են Ռոմի սրբազան քահանայապետի Գյումրի կատարած այցը ժամանման պահից մինչև մեկնումը։ Շուրջ 28,000 մարդ հունիսի 25-ին Գյումրու վարդանանց հրապարակում մասնակցել է Ռոմի Պապի Ֆրանցիսկոս Պապի կողմից մատուցված սուրբ եւ անմահ պատարագին։ Հոգևորականները նշել են, որ պատմության մեջ առաջին անգամ քահանայապետն այցելում է Հյուսիսային Կովկաս։ Հռոմի սրբազան քահանայապետի այցն են ամփոփել հայ կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչները, սկսած կազմակերպչական աշխատանքներից վերջացրած Պապի ու ժողովրդի մտերմիկ շփումով կաթողիկե համայնքը վերլուծելու հետևությունները ներկայացրել։ Ի սկզբանե Գյումրիում մատուցվելիք պատարագի համար հայտագրվել է մոտ 25,000 մարդ, հրավիրատոմսերը տպագրվել էին հազարով պակաս։ Մյուս բնակավայրերից բոլոր ուխտավորները, ովքեր հրավիրատոմսեր ունեին, ժամանել էին Գյումրի։ Գյումրիում, սակայն, ոչ բոլոր հայտագրվածներն են ստացել տոմսերը։ Խանդավառությունը շատ մեծ էր եւ շատ շատերն էին հայտագրվել ու բոլորը մանավանդ համայնքներում բոլորը իրենց տոմսերը վերցել են։ Միայն Գյումրիում էր, որ այդպես մոտ 1000-ի չափ տոմս մնաց, բայց ինչպես ուրեմն ասեցի, կողքից մարդիկ այնքան եկան, որ ամբողջությամբ այդ թվից մի քանի անգամ ավել նույնիսկ լրացավ։
Պապի այցը Հայաստան ու ամենաաղքատ հոգսաշատ քաղաք Գյումրի տարակազմի իրադարձություններ, որին իր հետքը կթողնի նաև ներքին և արտաքին քաղաքականության մեջ։ Հաստատ չի եղել նման իրադարձություն, որ Սրբազան քահանայապետը գա, այսինքն այս հյուսիսային շրջանները, և պատարակ մատուցի Գյումրի հրապարակում, սա իրոք վիթխարի նշանակության պատմական մի իրադարձություն էր, և մարդիկ մեծ խանդավառությամբ այդ օրը ներկային պատարակին։ Շատ ավելի կլիներ թիվը, որովհետև հերավորությունն է խնդիր, քանի որ կային շատ երեխաներ 5 տարեկանից սկսյալ, որոնք անդամագրվել էին, բայց մենք գիտակցելով, որ պատարակի ընթացքում այդ բազմությունը կարող է խնդիր առաջացնել իրենց համար, որոշ երեխաներին մոտավորապես 200-ից ավել երեխաներ մերժել ենք։ Բնականաբար ծնողները նույնպես իրենց հետ չեն մասնակցել։ Մեկ օր Գյումրին աշխարհի ուշադրության կենտրոնում էր, ամբողջ աշխարհը լսեց և իմացավ այս քաղաքի մասին, նրա ապրած ծանր կյանքի ու սոցիալական դժվարությունների։ Պատարակի համար Գյումրի քաղաքի ընտրությունը կատարել է անձամբ Ֆրանցիսկոս Պապը, Ռաֆայել Արքեպիսկոպոս Մինասյանի միջնորդությամբ։ Ուստի կաթողիկե եկեղեցու ներկայացուցիչները պատահականություն չեն համարում, որ Պապը Գյումրիում խոսեց սոցիալական խնդիրների մասին։ Նման բան երբևէ չէր պատահել Գյումրիում, որպեսզի մեկ օրում ամբողջ անցած ճանապարհը թե Գյումրի և թե հարակից շրջանների և թե Տաշիրի Վրաստանի այս ժողովրդի ամբողջ անցած ճանապարհը, ձերկբերումները, դժվարությունները, տառապանքը, չարչարանքը դառնան ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոն, և որ ամենակարևորն է, ընդհանրական եկեղեցու հոգևոր պետի հայրական հոգացության ներքո։ Սրբազան քահանայապետը եկավ իր սերը ցույց տալու ժողովրդին, եկավ մխիթարելու, ոգեշնչելու և նոր հույս տալու համար։ Գյումրեցիները այս մոտ 30 տարիների ընթացքում ամենաշատը ջերմության ու սիրո կարիք ունեին, և Սրբազան քահանայապետի այցն ու վերաբերմունքը շատերի մոտ նոր հոգեբանական վիճակ է ապահովել, բերել բազմաթիվ փոփոխություններ։ Ամեն տեղ, նաև Երևանում, խոսում էր, զրուցում էր, գրկում էր հաշմանդամներին, համբուրում էր երեխաներին, սա իրոք մեծ կենսական լիցք է տալիս մարդուն, որպեսզի ինքը ներքին վստահություն ունենա, որ թեկուզ և կոնկրետ սպասելիքները շատ աղոտ են, չունի, իր սոցիալական պարելավման ինչ-որ սպասելիքներ չունի, բայց ինքը սկսում է հավատալ, որ ամեն բան լավ է լինելու։ Ինչ վերաբերում է Պապի հասարակ կենցաղավարությանը, որը վերջին օրերին շատ է շեշտադրվում, ապա Հայ կաթողիկե եկեղեցին դրանում արտասովոր բան չի տեսնում։ Նրանց խոսքով Պապը իմիջմեյքեր չէ և իր վարքով է նա քարոզում հասարակ լինել, այլ ոչ թե բարերով։ Մարիամ Խալաթյան, Սամվել Պողոսյան, Օրագից։ Ինչպես աշխատեցին լրատվամիջոցները Հռոմի Պապի այցի օրերին, ինչպես լուսաբանեցին Սրբազան քահանայապետի այցը, ազատ էին նրանք աշխատանքի պահին, թե կար սահմանափակում, վերլուծությունը ներկայացրել է Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Ընդամենը օր առաջ լրատվական դաշտում իրարանցում էր։ Հռոմի Պապի Հայաստանյան այցի մասին գրում ու խոսում էին բոլոր լրատվական կայքերը, հեռուստաընկերությունները։ Սա այն բացառիկ պատմական իրադարձություններից էր, որ անտարբեր չթողեց ոչ մի հեռուստադիտողի։ Շարքային քաղաքացուց մինչև երկրի ղեկավար Հռոմի Սրբազան քահանայապետի այցի դարակազմիկ իրադարձությանն էին սպասում։ Ովքեր նախապես տոմսեր էին ձեռք բերել, հայտնվեցին Գյումրու վարդանանց հրապարակում քահանայապետին անձամբ տեսնելու։ Շատերն իրադարձությանը հետևեցին երկնագույն էկրանից և համացանցով։ Միջոցների լուսաբանման որակը Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը բարձր է գնահատում։ Կարծում եմ, ընդհանուր առմամբ իհարկե այցը շատ լավ էր լուսաբանվում, համենայն դեպս համազգային հերարցակողները կարողացան ամբողջությամբ այդ խնդիրը կատարել, և պետք է ասել, որ դա թոփ լուրերի մեջ էր, իհարկե համար մեկ լուրերի մեջ էր, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս, քանի որ դա կապված էր Հռոմի Պապի անձի հետ։ Այն լրագրողներն, ովքեր պետք է լուսաբանեին Պապի այցը, նախապես էին հավատարմագրվել, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը բաժանել էր հատուկ անցագրեր։ Աշոտ Մելիքյանը, սակայն, այստեղ էլ է խնդիր տեսնում։ Խոսքի ազատության կոմիտեի ղեկավարը կարծում է, որ լրատվամիջոցներին այնուամենայնիվ չթույլատրվեց ազատ աշխատել։ Խնդիր պետք է այստեղ ընդգծեմ, ինչպես և հաճախ է լինում, երբ այսպես կարևորագույն անձանց հետ պետք է գործ ունենան մեր լրատվամիջոցները, կազմակերպիչները, հավատարմագրող
հիմնականում մարմինները, իսկ այս պարագայում դա նախագահական նստավայրներ, դա արտգոս նախարարությունում որոշ մասը չէ, հավասար պայմաններ այն ու ամենայնիվ չէին ստեղծել բոլոր լատվամիջոցների համար, և դարձյալ մենք տեսանք այսպիսի ընտրյալ մոտեցում, թե ում հրավիրենք, ում թույլ տանք, ում թույլ չտանք, և կարծում եմ, որ այս մոտեցումը պետք է ուղղակի հաղթահարվի մեզանում։ Հռոմի Սրբազան քահանայապետի մատուցած պատարագը ընդունված է անվանել Էկումենիկ արարողակարգ։ Պարոն Մերիկյանի կարծիքով նման արարողությունների լուսաբանումը մի փոքր դժվար է լրագրողների համար։ Չնայած այս ամենին, հանրապետությունում գործող լրատվամիջոցները կարողացան Հռոմի Պապի այցը գրագետ մեկնաբանել։ Էկումենիկ տերմինալոգիան մի քիչ բարդ է և միշտ չէր, որ լրագրողները մեր հայաստանյան տիրապետում են դրան, բայց այստեղ արդեն ավելի շատ օգնության էին հասնում հայ առաքելական եկեղեցու թարգմանիչները, սպասավորները, որոնք որ այդ տերմինալոգիային բնականաբար շատ լավ տիրապետում են և օգտվում էին։ Ռուսկի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը նաև շեշտում է, անգամ նման բարձր մակարդակի այցերի պարագայում լրագրողը կարող է իրեն թույլ տալ արձանագրել այսպես ասած արարողակարգային շեղումներ։ Բոլոր դեպքերում անկախ այցի կարևորությունից ըստ Աշոտ Մելիքյանի լրագրողի աշխատանքին որևէ մեկը խոչընդոտելու իրավունք չունի։ Լրագրողը, եթե իր գործունեությունը տեղավորում է օրենքի պահանջների և լրագրողական էթիկայի նորմերի մեջ, մնացածում ինքը ամբողջովին պետք է ազատ լինի։ Իմա Եղշացյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։ Այսօր ազգային ժողովի արտահերթ նիստում խորհրդարանականներն ընդունեցին 4x4x4 ձևաչափի շրջանակներում քաղաքական ուժերի միջև համաձայնության արդյունքում ընտրական օրենսգրքում կատարված փոփոխությունները։ Օրինագծին կողմ է քվեարկել 106 պատգամավոր դեմ 6։ Այս ֆորմատը նախաձեռնել է ՀԱԿ խմբակցությունը, որին միացել են մյուս քաղաքական ուժերը։ Մենք կողմ ենք այս փոփոխություններին, բայց չի նշանակում, թե մենք կողմ ենք ընդհանուր օրենսգրքին, քվեարկությունից առաջ հայտարարել է ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր Գագիկ Ջանգիրյանը։ Օրինագծին կողմ են քվեարկել նաև ազգային ժողովում ներկայացված համախմբում կուսակցության ներկայացուցիչ պատգամավորները։ Կողմ են հաշվի առնելով, որ սա համաձայնություն էր կոնկրետ հարցերի վերաբերյալ, իր խոսքում ասել է պատգամավոր Էլինար Վարդանյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը դիմել է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևին Վերինլարսի անցակետի ռուսական հատվածում ստեղծված իրավիճակի առնչությամբ։ Այս մասին Թերթեմին տեղեկացրել է Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի քարտուղար Գոհար Պողոսյանը։ Մամուլի քարտուղարը նշել է, որ հաշվի առնելով այն հանգամանքը, որ անցակետում սպասող Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ երեխաներ, հղի, կանայք, տարեցներ կան, ուստի Հովիկ Աբրահամյանը Ռուսաստանի Դաշնության վարչապետի հետ քննարկել է կուտակումների խնդրին փոխադրումների միջոցով լուծում տալու հարցը։ Եվ ինչպես արդեն գիտեք, այսօր Վլադիկավկասի օդանավակայանում վայրեջք կկատարի Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության ինքնաթիռը, որով նախատեսվում է Հայաստան տեղափոխել Հայաստանի Հանրապետության 156 քաղաքացու, տեղեկացրել է Պողոսյանը։ Իսկ հունիսի 23-ին Վրաստանում Թերեկ գետի վարարման հետևանքով փակված Վերինլարսի ճանապարհը Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքի նախարարության փոխանցմամբ փակ կմնա դեռ 12-ից 13 օր։ Այս մասին Թերթեմի զրույցում ասել է Վրաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Յուրի Վարդանյանի օգնական Անի Հայրապետյանը։ Տնտեսության տարբեր ոլորտներ ներկայացնող շուրջ 34 գործատու, 225 առկա և 643 սպասվելիք թափուր աշխատատեղերով։ Գյումրիում կայացել է թվով 9-րդ աշխատանքի տոնավաճառը, որն աշխատանք փնտրողների համար հնարավորություն է ստեղծում միաժամանակ հանդիպել մասնագետների պահանջ ունեցող տարբեր գործատուներին և զրուցել նրանց հետ, ծանոթանալ առաջարկվող առկա և սպասվելիք թափուր աշխատանքներին և պահանջներին։ Արդյունքում գործատուներն ունենալով մեծ ընտրության հնարավորություն կկարողանան համալրել իրենց ընկերությունների փուր աշխատատեղերը։ Մարինե Դերբինյանն է պատմում։ Աշխատանքի տոնավաճառը դա մի հարթակ է, որտեղ հանդիպում են գործատուն և աշխատանք փնտրողը։ Իրար դեմ դիմաց հանդիպում են, կարող են իրենց գործատուն ներկայացնում է իր պահանջները, աշխատանք փնտրողը հետաքրքրվում է, ինչպիսի պայմաններ են աշխատանքի, ինքը ազատ մտնելորդ է ստեղծում անկաշկանդ հաղորդակցման համար։ Գյումրիում արդեն 9-րդ անգամ անցկացվող աշխատանքի տոնավաճառին այս անգամ մասնակցում է տնտեսության տարբեր ոլորտներ ներկայացնող շուրջ 34 գործատու, 225 առկա և 643 սպասվելիք թափուր աշխատատեղերով։ Դա բավականին դրական ցուցանիշ է և ինքը անպայման իր տոկոսային ազդեցությունը կունենա նույնիսկ Գյումրու աշխատաշուկայի վրա։ Շատ լավ է, շատ է պետք է ժողովրդին,
որտեղ շատ մարդիկ կան, որ տեղյակ չեն։ Կուզեն աշխատին ու տեղերը չդեն, էսի շատ լավ է։ Հայաստանի զբաղվածության պետական գործակալության պետը համոզված է, որ աշխատանքի տոնավաճառի ընթացքում աշխատանք փնտրողները հնարավորություն ունեն ծանոթանալու Շիրակի մարզի աշխատաշուկային, պետության կողմից առաջարկվող զբաղվածության աջակցության ծրագրերին։ Աշխատանք փնտրողների համար հնարավորություն է ստեղծվում միաժամանակ հանդիպել մասնակիցների պահանջ ունեցող տարբեր գործատուներին և զրուցել նրանց հետ, ծանոթանալ առաջարկվող առկա և սպասվելիք թափուր աշխատատեղերին ու պահանջներին։ Արդյունքում գործատուները ունենալով մեծ ընտրության հնարավորություն կկարողանան համալրել իրենց ընկերությունների թափուր աշխատատեղերը։ Այս պահին մեզ պետք են եզրակարող և հաշտակարող բանվորուիներ և հետագայում սպասվում են նաև նորից կարողներ։ 25 հոգու պահանջարկ ունենք, հետագայում ընդլայնելու նպատակներ ունենք, հնարավոր է ավելի շատ աշխատատեղերի ստեղծում ունենան։ 2016 թվականի հունիսի 1-ի դրությամբ Գյումրիում գրանցված աշխատանք փնտրողների թիվը 13382 է, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 24.5%-ով։ Գործազուրկները կազմում են աշխատանք փնտրողների մոտ 84%-ը։ Նախորդ տարիների նման շարունակում է բարձր մնալ գործազուրկ կանանց թիվը, որը կազմում է գործազուրկների թվի 71%-ը։ Մեզանում ձևավորվեց աշխատանք փնտրելու դտելու մի նոր մշակույթ։ Եթե նախոր տարիներին տոնավաճառին մասնակցում էին շուրջ 25 գործատու, մոտավորապես 150-350 աշխատատեղի առաջարկով, ապա այս տարի ինձ հասած տեղեկատվության համաձայն տոնավաճառին մասնակցում են շուրջ 3 տասնյակ մասնակիցներ, որոնք առաջարկում են 800 աշխատատեղ։ Գյումրու քաղաքապետն անձամբ է ծանոթանում աշխատաշուկայում առկա թափուր աշխատատեղերին և հույս հայտնում, որ նման տոնավաճառները հնարավորություն կտան նվազեցնել գործազուրկների թիվը։ Նոր աշխատատեղեր կունենանք թեթև արդյունաբերությունում, հիմա Լենտեքսը միայն 100 աշխատատեղ է առաջարկում, հիմա նոր է սարքվում մեր հայրենակիցի կողմից, Սրմակեշի կողմից թեթև արդյունաբերությամբ նաև ձեռնարկություն, երևի մինչև տարվա վերջ մոտ 400 աշխատատեղ տեղ կունենանք։ Ածիկի արդատրությունը կբացվի, մենք ունենանք ևս 300 աշխատատեղ, կարտոֆիլի վերամշակման հետ կապված ծրագիր ունենք, որտեղ հասարավոր աշխատատեղեր կլինեն։ Հատկանշական է, որ վերջին տարիներին աշխատանքի տոնավաճառներում մեծ տեղ է տրվում նաև աշխատաշուկայում անմրցունակ անձանց։ Տարեսկզբից Հայաստանում աշխատանք է գտել 370 աշխատանք փնտրող քաղաքացի, որից 287-ը անմրցունակ անձ է եղել։ Մարին Եթերբինյան, Սամվել Պողոսյան, Ուրագիծ։ Պաշտոնական մեկ լուր Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Շիրակի նախկին մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության նախագահի վերահսկողական ծառայության ղեկավար։ Հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության նախագահի 2007 թվականի օգոստոսի 17-ին NH193N հրամանագրի առաջին կետով հաստատված Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի կանոնադրության 16-րդ կետի 3-րդ ենթակետը, որոշում են Ֆելիքս Ցոլակյանին նշանակել Հայաստանի Հանրապետության նախագահի վերահսկողական ծառայության ղեկավար, ասված է Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրում։ Շիրակի մարզում կարկտահարության հետևանքով վնասի փոխհատուցման վերաբերյալ հարցը քննարկման փուլում է։ Այս մասին Թերթեմի եզրույցում ասել է գյուղատնտեսության նախարարության մամուլի խոսնակ Անի Սմբատյանը, անդրադառնալով Շիրակի մարզում կարկտահարության հետևանքով 275 միլիոն դրամի պատճառած վնասի փոխհատուցմանը։ Գյուղատնտեսության նախարարության աշխատակցի խոսքով կենտրոնական բանկի հետ քննարկվում է կարկտահարությունից տուժած գյուղացիական տնտեսությունների բանկերին ունեցած վարկերի մարման հետաձգման հարցը։ Նշենք, որ Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանը Թերթեմի եզրույցում ասել էր, որ Շիրակի մարզում կարկտահարության հետևանքով վնասի չափը կազմել է 275 միլիոն դրամ, որը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությանը, որտեղ քննարկումներից հետո կպարզվի փոխհատուցման հարցը։
Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ Գյումրին 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաքի շրջանակներում իրականացնում է երիտասարդական աշխատանք, երիտասարդական աշխատող ծրագիրը ուղղված երիտասարդական աշխատողների կրթմանը և տեղեկացվածության բարձրացմանը։ Ծրագրի նպատակն է քարորյա սեմինարի միջոցով ձևավորել երիտասարդ աշխատողի ինստիտուտ, վերհանել երիտասարդական աշխատողների գործառույթներին ու ունակություններին առնչվող հարցեր։ Մարդիկ կան երիտասարդական ակումբներում, գիշերօթիկ հաստատություններից մարդիկ ունենք, հետաքրքիր ներառական խմբակներում աշխատանքի որոշակի փորձ ունեցող մարդիկ։ Ով կարող է համարվել երիտասարդական աշխատող, ինչ գործառույթներ է իրականացնում և ինչպես է կարգավորվում նրա աշխատանքը։ Հայաստանում այս տերմինը սկսեց շրջանառվել 2015 թվականից, երբ պետության կողմից հստակ ամրագրվեց երիտասարդական աշխատողի կարգավիճակը։ Գյումրու երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության աջակցությամբ իրականացնում է երիտասարդական աշխատանք, երիտասարդական աշխատող խորագրով ծրագիր, նպատակ ունենալով քննարկումների միջոցով բացահայտել երիտասարդական աշխատողների գործառույթներն ու ունակությունները։ Այժմ այս ծրագրի քարորյա սեմինարի ընթացքում հիմնական նպատակ եթերված, որպեսզի Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերից շուրջ 20 երիտասարդական աշխատողների, ովքեր իրենց առօրյա գործունեության ընթացքում ներգրաված են տարբեր պետական և հասարակական սեկտորներում և աշխատանք են իրականացնում տարբեր տարիքային խմբի երիտասարդների հետ, զարգացնել վերջիններից ունակություններ ու կարողությունները և նաև հասկանալ, թե Հայաստանում երիտասարդական աշխատողը ինչպիսի դիմագիծ ունի, ով է համարվում երիտասարդական աշխատող, ինչպիսի կարողություններ պետք է ունենա։ Աշխարհի տարբեր երկրներում երիտասարդական աշխատողը մասնակից տություն է։ Յուրաքանչյուր զարգացած երկրում երիտասարդական աշխատող ունի պետության կողմից սահմանված հստակ հայեցակարգ։ Բուհերում մարդիկ հատուկ կրթություն են ստանում այդ ուղությամբ, իսկ մեզ մոտ Հայաստանում դեռևս կրթական համակարգում ընդգրկված չէ այս ինստիտուտը։ Մինչդեռ շատ երիտասարդներ տարբեր կառույցներում աշխատելով իրականացնում են այդ գործառույթները, անտեղյակ լինելով, որ արդեն 1 տարի է, ինչ Հայաստանում ևս պետության կողմից արտոնագրված է այդ աշխատանքը։ Եվ մեր նպատակն է հենց այդ անձանց համախմբել, քանի որ ստատուսը այլևս հաստատված է կառավարության կողմից և այդ ստատուսով արդեն մասնագիտություն արդեն գոյություն ունի, այդ անձանց վերապատրաստում իրականացնելը, որոնք հետագայում արդեն իրենց աշխատանքի մեջ ավելի համակարգված կկարողանան աշխատել երիտասարդների հետ։ Քարորյա սեմինարի ընթացքում Հայաստանի տարբեր մարզերի ժամանած մոտ 20 երիտասարդ, ովքեր իրենց գործունեությամբ համարվում են երիտասարդական աշխատողներ, տարբեր փորձագետների հետ կազմակերպվող թեմատիկ հանդիպումների ընթացքում կծանոթանան իրենց գործառույթներին և ունակություններին, կքննարկեն երիտասարդական աշխատողի կրթմանն ու տեղեկացվածությանն առնչվող հարցեր։ Երիտասարդական աշխատողները գրեթե ոչինչ տեղեկացված չեն այդ մասին, նաև սեմինարի ընթացքում հնարավորություն են ձեռվելու ոլորտի տարբեր պատասխանատու անձանց հետ հանդիպումներ ունենալ և հարց ու պատասխանների շրջանակներում նաև ստանալ այն տեղեկատվությունը, որ պետական այրեր են այս պահին տնօրենում և առաջիկայում արդեն իսկ նոր նախաձեռնության մեկնարկ է տրվելու հենց երիտասարդական աշխատողների վերապատրաստման։ Հայաստանի սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության երիտասարդական քաղաքականության վարչության պետ Թամարա Թորոսյանի հետ հանդիպման ընթացքում մանրամասն ներկայացվեցին այդ խնդիրները։ Տիկին Թորոսյանն իր խոսքում բարձր գնահատեց երիտասարդների կողմից իրականացվող ցանկացած աշխատանք և վստահեցրեց, որ պետության կողմից բազմաթիվ ծրագրեր են իրականացվելու երիտասարդների խնդիրները կարգավորելու ուղղությամբ։ Բարբերաբար իրականացվել են տարբեր կառույցների կոմիտեի երիտասարդական աշխատանք, բայց երիտասարդական աշխատողները որպես այդպեսին համակրկված իրենց աշխատանքը չեն իրականացրել, քանի որ նմանատիպ մասնագիտությունը Հայաստանում դեռևս չի ունեցել։ Գյումրին 2016 թվականի երիտասարդական մայրաքաղաքի շրջանակներում հունիսի 27-ից մեկնարկած սեմինարի արդյունքները կամփոփվեն հուլիսի 1-ին։ Մարինե Տերբենյան, Արման Կասպարյան, Ուրագիծ։ Միջազգային լրահոսից Ստամբուլի Աթաթուրքի անվան օդանավակայանում հունիսի 28-ին տեղի ունեցած ահաբեկչության մասին նոր մանրամասներ են իհայտ գալիս։ Ինչպես տեղեկացնում է Հուրիեթ թերթի կայքը, ահաբեկիչներից երեքը նախ հրաձգություն է սկսել ոստիկանների և քաղաքացիական անձանց ուղղությամբ, այնուհետ ինքնապայթեցում իրականացրել։ Զոհվել է 41 մարդ, վիրավոր է 239-ը։ Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրեմի խոսքով ահաբեկչության հետևում կանգնած է Իսլամական պետություն ահաբեկչական խմբակ որումը։ Օդանավակայանի տարածքում քնչական աշխատանքներն ավարտվել են։ Օդանավակայանի աշխատանքը վերականգնվել է, սակայն անվտանգության խիստ միջոցառումները շարունակվում են։ Թուրքիայում եկորյա սուք է հայտարարվել։ Հայկանուշ Հայրապետյանն է մանրամասնում։
Անկանոն կրակոցներ, պայթյուններ, խուճապ և բազմաթիվ զոհեր Թուրքիան հերթական անգամ ցնցվեց խոշոր ահաբեկչությունից։ Ստամբուլի Աթաթուրքի անվան օդանավակայանում հունիսի 28-ին հնչել է միանգամից 3 պայթյուն։ Միջազգային չվերթների տերմինալի մոտ ժամանած 3 մահապարտ ահաբեկիչները նախ ինքնաձիգերով կրակ են բացել ուղևորների և նրանց դիմավորողների վրա, ապա պայթեցրել են իրենց վրա եղած ռումբերը։ Ինչպես փոխանցում են թուրքական ԶԼՄ-ները, պայթյուններից 2-ը որոտացել են ժամանման սրահի տերմինալում, 3-ը օդանավակայանի կայանում։ Ականատեսների խոսքերով նախ կրակոցի 10 ձայն է լսվել, ինչից անմիջապես հետո պայթյունի ձայներ են հնչել։ Պատահարի պահին ես իմ ուղեբեռն էի ստանում։ Ոստիկանները հրամայեցին մեզ պարկել, երկաթե արգելապատնեշը պաշտպանեց մեզ անկանոն կրակոցներից։ Նրանք կրակում էին ոստիկանների ուղությամբ, իսկ ոստիկանները նրանց։ Կային վիրավորներ, հետո մենք տեսանք, որ այնտեղ պայթուցիկ կա։ Ես տեսա, որ պայթյունի ժամանակ բոլոր նրանք, ովքեր այդ պահին այնտեղ էին, զոհվեցին։ Ոստիկանությունը կասկածյալներին կանգնեցնելու նպատակով կրակ է բացել նրանց ուղությամբ, ինչինի պատասխան վերջիններս գործի են դրել պայթուցիկ սարքերը։ Պայթյուններից անմիջապես հետո փակվել են օդանավակայանի բոլոր ելքերն ու մուտքերը, դեպքի վայր են ուղղվել բժիշկները, փրկարարներն ու իրավապահ մարմինները։ Վերջին տվյալներով զոհվել է 41 մարդ, վիրավորվել 239, հայտնի է դարձել զոհերից 28-ի ինքնությունը, նրանցից 26-ը Թուրքիայի, 1-ը Ուկրաինայի և 1-ը Իրանի քաղաքացի են։ 13-ի մարմինն արդեն հանձնվել է հարազատներին։ Օդանավակայանների տեսահսկման սարքերի արձանագրած կադրերում երևում է, թե ինչպես պայթյունից հետո մարդիկ սկսում են խուճապահար փախչել, ինչից հետո երևում է լույսի հզորալիք։ Օդանավակայանում հնչած պայթյունը շատ հզոր էր, ահաբեկիչներից մեկը կրակ բացեց տերմինալ մտնելուն պես, այնուհետ 2 պայթյուն հնչեց, տուժել են բոլոր նրանք, ովքեր գտնվել են միջազգային տերմինալում։ Դեռևս ոչ մի խմբավորում չի ստանձնել կատարվածի պատասխանատվությունը, սակայն Անկարան պնդում է, որ ահաբեկչության ետևում կանգնած է Իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորումը։ Այդ մասին հայտարարել է նաև դեպքի վայր ժամանած Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրըմը։ Այս պահի դրությամբ մեր ունեցած փաստերի համաձայն կատարվածի հետևում կանգնած է Իսլամական պետության ահաբեկչական խմբավորումը։ Ահաբեկիչները օդանավակայան են հասել տաքսիով, կրակ են բացել, ինչից հետո ինքնապայթեցում են իրականացրել։ Հետաքննությունը շարունակվում է և ես հույս ունեմ, որ շուտով ամեն բան հայտնի կդառնա։ Ինչպես փոխանցում է Անադոլու գործակալությունը, աշխարհի տարբեր երկրների առաջնորդներն արձագանքում են Ստամբուլի Աթաթուրքի անվան օդանավակայանում 3 տեղ ունեցած ահաբեկչությանը։ Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը նշել է, որ շոկի մեջ են այս նոր ահաբեկչության պատճառով։ Ես ցանկանում եմ ասել, որ ահաբեկչության դեմ պայքարի հարցում միասնական ենք թուրք ժողովրդի հետ։ Ահաբեկչությունը դատապարտել է նաև Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդը։ Մենք պետք է գործենք, հենց այդ էլ անում ենք Եվրոպայում և Ֆրանսիայում։ Պետք է հետագայում նույնպես համակարգենք համապատասխան ծառայությունների աշխատանքը և բազմապատկենք ահաբեկչության դեմ պայքարում ձեռնարկված միջոցները։ Իսկ ահա Եվրախորհրդի ղեկավար Դոնալդ Տուսկն իր հեշտին հայտարարել է, որ նման ժամանակաշրջանում իրենք պետք է միասնական լինեն։ Ըստ պաշտոնական հայտարարության, Աթաթուրքի անվան միջազգային օդանավակայանն արդեն վերականգնել է իր աշխատանքը, թռիչքները իրականացնում և վայրէջքներ ընդունում։ Սա իսկ տարվա ընթացքում Ստամբուլում տեղի ունեցած 4-րդ խոշոր ահաբեկչությունն է։ Եկանուշ Հայրապետյան, Օրագից։ Նախագահ Սերժ Սարգսյանն այսօր ցավակցական հրագիր է հղել Թուրքիայի Հանրապետության նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանին հունիսի 28-ին Ստամբուլում տեղի ունեցած ահաբեկչության կապակցությամբ, որը մի քանի տասնյակ անմեղ զոհերի և 100-ից ավելի վիրավորների պատճառ է դարձել։ Հայաստանի Հանրապետության նախագահը խստորեն դատապարտել է այդ ահաբեկչական գործողությունը, խորին ցավակցություն հայտնել զոհվածների հարազատներին, իսկ վիրավորներին մաղթել շուտափույթ ապաքինում։ Ռուսաստանի և Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինը և Ռեջեփ Թայիփ Էրդողանը հեռախոսազրույցի ընթացքում ընդգծել են բոլորի համար ընդհանուր ահաբեկչական սպառնալիքի դեմ միջազգային պայքարի ակտիվացման անհրաժեշտությունը, տեղեկացնում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Ռուսաստանի Դաշնության նախագահը խորին ցավակցություն է հայտնել Ստամբուլի օդանավակայանում ահաբեկչության կապակցությամբ, որը բազմաթիվ մարդկային զոհերի պատճառ է դարձել, ցավակցել է զոհերի ընտանիքներին, իսկ տուժածներին շուտափույթ ապաքինում է մաղթել։ Երկու կողմներ նշել են բոլորի համար ընդհանուր ահաբեկչական սպառնալիքի դեմ միջազգային պայքարի ակտիվացման անհրաժեշտությունը։ Վլադիմիր Պուտինը նշել է, որ Թուրքիայի նախագահի ուղերձը նախապայմաններ է պարունակում երկկողմ հարաբերություններում ճգնաժամային էջը շրջելու և միջազգային ու տարածաշրջանային խնդիրների շուրջ համատեղ աշխատանքի վերսկսման գործընթացը սկսելու համար։ Այդ կոնտեքստում հույս է հայտնել, որ ռուս օտաչուին սպանած Թուրքիայի քաղաքացու դեմ սկսված դատական քննությունը օբյեկտիվ կլինի։
Լոնդոնի կենտրոնում երեքշաբթի օրն անցկացվել առաջին մեծ ցույցն ընդդեմ Եվրամիության կազմից Մեծ Բրիտանիայի դուրս գալուն։ Մասնակցել է մի քանի հազար մարդ։ Ցույցի նախաձեռնողները հայտարարել էին դրա մասին Facebook-ում, սակայն ավելի ուշային չեղարկել էին անվտանգության նկատառումներով։ Այնուամենայնիվ ցույցը կայացել է, նշված ժամին հրապարակում հավաքվել են տասնյակ ցուցարարներ, սակայն մարդիկ ավելացել են եւ արդեն 1.5 ժամ անց հրապարակում եղել է մի քանի հազար մարդ։ Շաբաթ Brexit-ին դեմ քաղաքացիները մտադիր են մայրաքաղաքում ողոքի մեծ երթ կազմակերպել դեպի խորհրդարանի շենք։ Եվս մեկ լուր մարզաշխարից ծանրամարտի Ադրբեջանի հավաքականը զրկվել է Ռիո դե Ժանեյրոյում կայանալիք օլիմպիական խաղերին մասնակցելու իրավունքից, գրում է Հաքին Կետազը։ Ծանրամարտի միջազգային ֆեդերացիան դոպինգի համար ադրբեջանցիներին զրկել է եւս 3 օլիմպիական ուղեգրից, ինչը նշանակում է, որ ադրբեջանցի ծանրորդները չեն մեկնի Ռիո 2016-ին։ Դոպինգի պատճառով Ադրբեջանի թիմը զրկվել է Հյուստոնում կայացած աշխարհի 2015 թվականի առաջնությունում վաստակած միավորներից։ Հյուստոնում ադրբեջանցիներն ունեցել էին 6 ներկայացուցիչ։ 1996-ից հետո առաջին անգամ օլիմպիական խաղերը կանցկացվեն առանց ադրբեջանցի ծանրորդների։ Մարզաշխարհի այլ նորություններ ձեզ կներկայացնի Սամվել Աղանյանն, իսկ ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, կհանդիպենք։ Միջազգային օլիմպիական կոմիտեն հաստատել է 60 կիլոգրամ քաշային Գյումրեցի Հովհաննես Դավթյանի վարկանիշային ուղեգիրը, ինչը նշանակում է, որ նա Հայաստանի օլիմպիական հավաքականի լիերավ անդամ է, ընդ որում մեր հանրապետության միակ ջուդոյիստ Ռիո դե Ժանեյրոյում։ Ընդամենը մեկ օրով Հովհաննեսը վերադարձել էր ծննդավար և անմիջապես կազմակերպել ցուցադրական պարապմունք։ Օլիմպիական հերթափոխի պետական մարզական քոլեջի սաները մեծ խանդավառությամբ մասնակցեցին այդ յուրատիպ մարզումներին, քանի որ ջյուդոյիստ Հովհաննես Դավթյանի հետ շփման հնարավորություն ոչ միշտ են ունենում։ Հովհաննեսի անձնական մարզիչ Կարեն Սիմոնյանը մի փոքր անհանգստացած է մեր մարզիկի դեմքի և ոտքի վնասվածքներից, բայց համոզված է, որ մինչև մրցավայր մեկնել ամեն ինչ կկարգավորվի։ Եկա աշխատինքով մինչև Օլիմպիադա այդ վնասվածքների հարցը լուծենք, բայց եվ այնպես է, սոր պաստ է, որ վնասվածք է ստացել, ոտքի վնասվածք է ստացել, նաև Խորվաթիայում 3-ի վնասվածք ստացավ, բայց թե ժամանակի ընթացքում ինձ թվա այդ վնասվածքների հարցը կլուծվի, կանցնի վնասվածքները և օլիմպիական խաղերին մենք կմասնակցենք արդեն լրիվ պատրաստ։ Զարմանան կարելի է Հովհաննեսի համառությունից ու աշխատասիրությունից, նման վնասվածքներով նա կարող էր ընդհանրապես չմարզվել, սակայն չէր ուզում հուսախապանել Գյումրեցի երիտասարդ ու պատանի ջյուդոյիստերին։ Հայաստանի վաստակավոր մարզիչ Կարեն Սիմոնյանը խոսեց առաջիկա ծրագրերի մասին, մինչև Ռիո մեկնելը։ Մեր դեմ դրված բոլոր առաջադրանքը մինչև այսօր կատարել ենք, չնայած վնասվածքին Խորվաթիայում էլ լրիվ պլանը կատարեցինք, մի ամենադժվար հավաքներից մեկն է, ամսում 1-ին մեկնում ենք Տոկիո, վերջի հավաքն է օլիմպիադայից առաջ, որից հետո 10 օր տեղում կմարզվենք կամ կգնանք Սոչի, ու ամսու 3-ին արդեն կմեկնենք Ռիո օլիմպիական խաղերի։ Ուսումնամարզական հավաքներից բարդ էր Խորվաթիայի մարզումային փուլը, քանի որ տաղանդաշատ Գյումրեցին դեմքի վնասվածք ստացավ, և դա է պատճառը, որ հրաժարվեց հարցազրույցից, սակայն էական օլիմպիական մրցանակն է։ Մեկ անգամ արդեն մրցավարների կողմնակալ վերաբերմունքի պատճառով Գյումրեցի մարզիկը զրկվել է օլիմպիական մեդալից։ Պատրաստ ենք ու գնում ենք մեդալի հետևից։ Այսինքն 2 օլիմպիական խաղեր Հովհաննեսը մասնակցել է, անցած օլիմպիական խաղերին 7-րդ տեղ գրավեց, ոչ թե գրավեց, այլ ստիպեցին գրավել 7-րդ տեղ։ Ինչ է, անցած օլիմպիական խաղերին մենք արդեն մեդալակիր էր Դավթյան Հովհաննեսը, բայց եւ այնպես չենք ընկճվել ու մյուս օլիմպիական ցիկլը, այսինքն այս Ռիոյի օլիմպիական խաղերին լրիվ պատրաստ ենք ու գնում ենք մեդալի հետևից։ Կարեն Սիմոնյանը չնշեց, թե ինչ հարգի է լինելու մրցանակը, սակայն գիտենալով Հովհաննես Դավթյանի առավելագույնին հասնելու մարզական խարտավածքը, համոզված ենք, որ պայքար է ծավալվելու միայն չեմպիոնական տիտղոսի համար։ Հաջողություն ենք մաղթում Գյումրեցի օլիմպիականին, հիմա դրա կարիքը նա շատ է զգում։